Մայիսի 20-ին ժամը 10-ի սահմաններում մի խումբ ադրբեջանցի զինծառայողներ հատել են Սյունիքի մարզի Տեղ համայնքի Խոզավար գյուղի հատվածում պահպանվող պետական սահմանը 1.5 կիլոմետր առաջացել ՀՀ տարածքով ու դիրքավորվել։ Նրանք մոտեցած Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների հասցեին բռնություն գործադրելու սպառնալիքներ են հնչեցրել, հայտարարել են, որ այդ տարածքը պատկանում է Ադրբեջանի Հանրապետությանը և առաջանալու դեպքում սպառնացել կրակ արձակել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողներին հաջողվել է նրանց հետ ուղարկել ելման դիրքեր։ Նույն օրը ժամը 11:10-ի սահմաններում նրանք կրկին նույն հատվածում հատել են Հայաստանի պահպանվող պետական սահմանը, վեճի բռնվել Հայաստանի մի խումբ զինծառայողների հետ։ Փոխադարձած կրտուքի արդյունքում տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են պատճառվել Հայաստանի զինված ուժերի 11 ներկայացուցիչների, հայ զինծառայողներին կրկին հաջողվել է նրանց հետ ուղարկել ելման դիրքեր։ Մայիսի 17-ին ժամը 17:05-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի մի խումբ զինծառայողներ ազգային ատելության շարժառիթով երկու և ավելի անձանց սպանելու, ուշի գույքը դիտավորությամբ ոչնչացնելու նպատակով հրաձգային զինատեսակների գործադրմամբ մոտ 7 րոպեան ընդմեջ թիրախային կրակ են վարել այն զորամասի պահպանության ներքո գտնվող մարտական դիրքերից մեկում, ինժեներական աշխատանքներ կատարող Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի ՍՈՍ գյուղի բնակչի կողմից այդ պահին շահագործող բազմաֆունկցիոնալ էքսկավատորի և մարտական դիրքերի անձնակազմի ուղղությամբ։ Դեպքի առնչությամբ քրեական գործ է հայցվել։ Մայիսի 20-ին ժամը 19-ի սահմաններում Պաշտպանության նախարարության այն զորամասի զրահափադրիչը մշտական տեղակայման վայրից գիրառման շրջաններ ընթանալիս դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և մոտ 100 մետր գլորվել ձորը։ Վթարի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներից մահացել է զրահափոխադրիչի մեխանիկ վարորդ ժամկետային զինծառայող Արման Վահրամի Համբարյանը։ ԱՄԴԼՀ-ի տեղեկություններով վարչապետի տիկին Աննա Հակոբյանն այսօր Սյունիքում էր, նա Գորիսում մասնակցել է 6-արեցի մի բարերարի վերանորոգած թիվ 6 միջնակարգ դպրոցի բացմանը։ Հետաքրքրական է, որ այս դպրոցի շինարարությունը Աննա Հակոբյանի ղեկավարած հիմնադրամը վերագրել է իրենց։ Ի դեպ, թիվ 6 դպրոցի տնօրեն Աշոտ Գևորքյանը Սյունիքի նախկին մարզպետ Սյուրիք Խաչատրյանի ամենահավատարիմ մարդկանցից մեկն է, որին քաղաքացիական պայմանագիրն առաջադրում է որպես պատգամավորի թեկնածու։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով Փաշինյանի, Պուտինի և Ալիևի սոցցացերում հայտնված հայտարարության ենթադրյալ տեքստը կոչ արել զուսպ վերաբերվել նման պատահական հրապարակումների և կողմնորոշվել պաշտոնական աղբյուրներով, քանի որ դա փխուր սուբստանց է և շատ լուրջ ջանքեր են գործադրվում իրավիճակի կարգավորման համար։ Հայտնի են դպրոցներում ավարտական և պետական ավարտական քննությունների օրերը։ Ըստ այդմ 4-րդ դասարաններում գիտելիքի ստուգում կանցկացվի մայրենի և մաթեմատիկա առարկաներից համապատասխանաբար հունիսի 22-ին և 25-ին։ 9-րդ դասարանցիները հունիսի 21-ին կհանձնեն հայոց պատմություն բանավոր քննություն, 24-ին մաթեմատիկա, 28-ին գրականություն, 30-ին հայոց լեզու, հուլիսի 7-ին կհանձնեն բնագիտության քննություն, 5-ին օտար լեզու առարկայից քննություն։ 12-րդ դասարանցիները պետական ավարտական քննություն կհանձնեն հետևյալ առարկաներից՝ հայոց գրականություն գրավոր հունիսի 9-ին, հայոց պատմություն գրավոր հունիսի 16-ին, մաթեմատիկա գրավոր հունիսի 23-ին։